Իտոք յուղ, Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզում, Որոտան գետի բարձրադիր ձախափին, մարզ կենտրոնից 97 կիլոմետր հյուսիս-արևմուտք, ծորած քարեր, նախապատմական մեգալիթյան կառույց, աշխարհի հնագույն աստղադիտարան, պատմամշակույթի արգելոցի կարգավիճակ ունեցող և Պետության կողմից պահպանվող հատուկ տարածք Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզի Սիսիան քաղաքի մոտ։ Հալիձոր, գյուղ Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզում, մարզկենտրոնից 69 կիլոմետր հյուսիս-արևմուտք, բարձրությունը ծովի մակարդակից մոտ 1300-1350 մետր է, հեռավորությունը Գորիս քաղաքից 23 կիլոմետր, ներկայիս Հալիձորը կառուցվել է 1966 թվականի վահանավանք, վահանավանք նաև Հովանավանք, Միջնադարյան վանական համալիր Հայաստանի Հանրապետությունում, գտնվող Սյունիքի մարզկենտրոնում, Կափան քաղաքից 7 կիլոմետր արևմուտք, ողջի գետի աջ կողմում Տիգրանարսարի լանջին։ Շաքի ջրվեճ, ջրագրական բնության հուշարձան, Հայաստանի Հանրապետությունում գտնվող Սյունիքի մարզում, Որոտան գետի ձախակողմյան շաքի վտակի վրա, բնության պետական հուշարձաններ ցանկում ներառվել է 2008 թվականին, Սատանի կամուրջ, Տրավերտնից բնական կամուրջ, Հայաստանի Հանրապետության Որոտան գետի կիրճում Տաթև գյուղից արևելք, երկարությունը մոտ 30 մետր է, լայնությունը 50-ից 60, շրջակայքում կան բազմաթիվ հանքային աղբյուրներ, դարեր շարունակ այդ կրաքարային նստավածքները կուտակվելով առաջացրել են կամուրջ, այդ կամուրջով է անցնում Գորիս Տաթև ավտոճանապարհը, Տաթևի վանք, Սուրբ և Միջնադարյան վանական համալիր Հայաստանի Հանրապետությունում, գտնվում է Սյունիքի մարզի Տաթև գյուղի հարավում, Որոտան գետի վտակի ձորի Աջափնյա եզերքին, ավանդության համաձայն վանք կոչվել է Թադևոս Առաքյալի աշակերտ և Ստաթեոսի անունով։